Չգիտես բոլոր դսկսեմ այս գերեզկությունը։ Ուր գաս։ Ես գնա խանութ։ Խանութ ես ուզում գնամ։ Հա, դե նստես հարսիկը նկարի ու գնանք խանութ, հա։ Մոտավորապես երեք 10-10 օրեր սկսեցրս սրսկում է հիվանդացել էր եւ իրեն սրսկում էր Աքսանը, հա։ Բնականաբար Աքսանը մեզնից գումար չվերցրեց, նույնիսկ գումարը տալիս ենք չէր վերցնում, մեքենային կանչում մեքենայի գումարը չէր վերցնում, մի խոսքով։ Որպես շնորհակալություն սկեսուրս իր համար դնել է այս գեղեցիկ պատվալը։ Էսիս տատիկը, էտա բոլ է, էտա։ Ահա, երեխեք ջան, վայրպրեսից ենք պատվիրել, շատ լավն է, շատ մեծ է, արտիկուլը խնդրեմ, տեսեք, կարող սկրին անեք։ Էտա ուսուտա։ Իմ հետ հավասար խոսում է։ Դասավող ջույն։ Նույն կուտ։ Մայ դարակի է դա։ Դասա շնորհավոր ամոնով։ Շնորհավոր պաչմա։ Ապրես աննա ջան, մարիա ելեսով աննա շնորհավոր է ձեր ամանորը։ Այդպես, հիմա գնում ենք Աքսանաստում, քանի որ սկես ուրիշ չի կարող գալ, մութ է և չի ուզում մրցի, որ նորից հիվանդանա, մենք իր տեղը կտանենք, հա։ Չեմ բացում, շատ լավն է, երեխեք շատ որակով է, ռեկլամ չեմ անում, շատ ընտիր ապրանքը։ Այնպես որ մենք ենք տանում Աքսանին սկես ուրիշ կողմից։ Ես գնում ենք Աքսանաստում, լավ մութ է։ Աննան ու Խորինը գնաց են խանութ կան և միասին գնում ենք։ Գյորգի ջան, ոնց անցավ ձեր նոր տարին։ Շատ լավ։ Հոյակապ։ Առաջ անգամ մեր նոր տանը, մեր նոր բալիկի հետ, մեր մեծ ընտանիքով նշեցինք նոր տարին։ Հանգիստ, խաղաղ, ուրախ տարի լինի բոլորիս համար։ Աղջիկներս տղաներն օրեն խանթիստում վերադարձել գնումներ կատարած, լավաշ են առել, ինչ են գուտելու, այո, խաշ են գուտելու, սղտոր են գնել և տավարի ոտեր, մի խոսքով պետք է սկեսրայրս խաշ շեփի և սալդենի, այնպես որ պատրաստվում ենք մաքրել։ Իսկ տեսեք այստեղ տեքրս ինչ է գնել, այս հատուկ ամանեցա, որ պիլմենիներ են պատրաստում, մեծը, միջնեկը և փոքրը։ Այնպես որ միասին մի օր կփորձենք և կտեսնենք ինչպես է պատրաստում։ Աստեղ երեխեք ջան, Էլինայի համար Գյորգին բերեք, կաթա, հա, կաթելակը, հատուկ հազի դեմ, ես մենակ ես եմ օգտագործում, երեխեքը հենց սկսում են հազալ, մենակ իրանցից եմ տալիս, ուրիշ ոչինչ չեմ տալիս։ Եվ Էլինայի համար գազիկների դեմ տեղա։ Այդպես աղջիկներս։ Չկայս, քանի որ շատ էի քարցնում Աննա ջան, ուրա ձեր սկեսրայրը, մեր սկեսրայրը այսօր տանն է և պատրաստում ենք սալ, սկեսրայրը սալ է դնում։ Սալ, խաշ, խաշը մաքրելու գործընթացի մեջ է, սալը կդնենք, միջև խաշը մի քիչ հետ կա, որպեսզի մաքրենք։ Այնպես որ հրավիրում եմ ձեզ մեր խոհանոց խաշ ուտելու։ Հանում ենք բոլոր համեմունքները, կարմիր բերեց, սև պղպեղ, մի խոսքով ամեն ինչ, որպեսի դնենք։ Ահ, ահ, խոշոր։ Ուր տեք արել։ Էդի մենք խոզի ճանդանն ենք արել։ Անիք։ Գրի բոյով։ Հա։ Մեր թիվը չկար։ Աքսանի հարևանները։ Սալը շատ է։ Քաջություններից։ Հա, դու լավ ես։ Պեսի քաղցր պիպարնա։ Կարբեր տեսակի պղպեղներ ունենք կարբեր ավելացրուք։ Ես էլ ապ պղպեղ, այո։ Ես ինչա, կծու պղպեղնա։ Կրկեմ, կրկում նրա։ Կրկում այսը։ Չամանը, չամանը։ Եսը կտա։ Ես էլ պղպեղից մի անգամ սկսում ենք պրշտալ։ Ու Թե աղրիշտ եվ արոնցի մտա ավելացնես։ Թե խարնեք սրամ համեմ ունքին։ Թե վե խարնեք էլի։ Եսի կրկմաննա, չամանա։
Հիմա խառնենք թե չխառնենք։ Իշ չամա։ Սխտոր արդեն մանրացված է, պատրաստել ենք։ Այդ քրքումն է։ Շատ քիչ քր։ Սիրուն գույն է տալի քրքումը։ Համել օգտակար համեմունքը։ Ես էլ կծու պիրեսն է։ Ուհ։ Իհարկե էլի Հայաստանից բերած։ Շատ կծու է։ Ես չգիտեմ շատ լցնեմ թե քիչ։ Լավ լից։ Շատ կծու չլինի։ Ոչինչ, հա կծուն է էլի որ համատալի։ Ես էլ կծու պիրեսն է։ Խառնում ենք եւ անցնում ենք սալի մոտ։ Սիրուն լավ խառնում ենք։ Մեր համեմունքները պատրաստ է։ Սենց խառնում են, ասորտի ծախում են։ Ահա, ամեն ինչից խառնում են։ 3-ը 1-ում, 4-ը 1-ում, մեր դեպքում 5-ը 1-ում։ Ահա, մենք Գատասասիս ենք։ Նոր անուն Ագաթասասիսի։ Սիգարետ ուզելուց ասում է Ագաթասասինսկի։ Ունենք տանը։ Ուզտավ չէ։ Հա, լավ է։ Գնացինք։ Սխտորը, ինչպես տեսնում եք, մանր-մանր կտրատված է, ուղղակի երկար-երկար աղջիկները, սալը երկու մասի ենք բաժանում, աղ ավելացրեց կեսրայրս, համեմունքները, ինչպես տեսնում եք, արդեն խառնեցինք, ամեն ինչ մեկտեղում է, և հերթով այսպես շարում է։ Լոբին կտապակի։ Ծվով, սոխով, իբարով, բանով։ Սալը դեռ շարունակվում է աղջիկներս։ Օրվա մեջ ասում եք կարելի է քանի գրամ անպայման պետք է սալ ուտվի։ Սալը շատ օգտակար է։ Ուզես մի քանի կտոր մեկտոր թողնենք սենց շարիտի։ Բայց շարիտի դաներեք։ Պեչենի սարքեք։ Պեչենի սարքեք։ Ունենք խոզի յուղ։ Մենք հալածրել ենք արդեն։ Ունենք յուղը կա։ Ես 10 կա 20-ը գծի տվել եմ մեզի մելիտր։ Որս ես սալի յուղով փլապ մլապ ես։ Հա։ Համով է գաթա պեչենի ա եղնա։ Այս այստոր մորթը հատնի Հայաջան, այդ որոտ պսկվիտին եք ենք յոժի երեխիցիք, իրեց ինչ լավ է դիտում է ինչս։ Յոժիկա սալի յուղով ինչ կեղ ինչ է։ Այդ չիչը պսկվիտ էլի, ձե տոբ է լավում։ Աղը կիշ չեն ես ծյուպ անի չկո։ Սկեսրայրոս ու սկեսրուս սալ են դնում։ Այն օրն ասում էին Աննա ջան, քննարկեք հարց կեսուր հարաբերությունները։ Մի օր պատրաստենք քննարկենք։ Քննարկենք։ Խոսենք էլ, ես շատ գիտեմ։ Այ ապրիս, այ էսի, Աննա ջան, մի հատ չորս ժամ մեր մաղ չկա։ Չորս ժամ։ Սյոպեսի կտեղավորվի ստեղ։ Սերգյուները։ Հա։ Տնարար աղջիկը, այ տնարար։ Դա քանի շեփը դստելան է, հա, փոքր։ Քանի շեփը դին այն։ Ես ամենակարևոր գործն եմ անում, ասում ա։ Նկարում եմ։ Դա ի՞նչ անեմ, դուք սիրուն սարքում եք։ Ես ամենակարևոր գործն եմ անում։ Աշխատում եմ։ Աշխատի։ Ստեղնի։ Ոնց է դեռ։ Մի հատ է կտեղավորվի։ Սենց, այս է։ Թեք չի եղնի, հա չի, սխտորը։ Չփյալ։ Ոե փյալան, ծերս մեկից կդրե հա։ Եղնի։ Հա, չի եղնի։ Ասմա Սուսանտոտան, որ խոսմա, դուրները շատ ա գալի, խոսա Սուսանտոտա։ Ի՞նչ խոսա։ Աղջիկներս մանրախոսը։ Դուրերը չի գայում խոսալը։
Դու մարդկանց մի նայ, դու այն մարդկանց նայում, դուրը որ գալիս է խոսալը։ Է, աղջիկներ ջան, ասենց, ով ատեսել սուր ունեն ասի։ Ահա։ Հա, բայց սուրներս գլխի շարված են, ձեր հրամայում են, են Քաշնազարի նման, ես տինամեցի, են տինամեցի։ Հա, Քաշնազարն է, չէ, որ սմա գնամ, ես ինչ լուսնյալ գիշեր է, գնամ, քարվան կդրեմ։ Հա, Քաշնազարը, նստած հրամայում են ընձի, ես կոմ գնա, են կոմ գնա, ես էլ ես կոմ, են կոմ գնալով ենում եմ։ Տարբեր, տարբեր։ Ես սալն եմ տնում, որ հետո իմ հարցների իմ երեխեքս Անուշ են են, ով սիրում է կուտի, հետո շատ, շատ պալեզնի է, առողջարար։ Ինչի դու չտես ուտի, որ մենակ երեխեք դու հարցներ ուտեն։ Ախր ես վախենում եմ է։ Ես մի կտոր ես էլ ես ամհոնում եմ։ Հնձի եմ է հարկել վածակծում, թտում, որ իմ համար շատ, շատ դժվար հարց է, որ ես չեմ ուտում թտում, ես սիրում եմ թտու կծու, մի անգամից արկել։ Մի անգամից արկել է լնձի։ Դնով տեղով սալը դրեցինք։ Մենք ընդանոք, ընդանյոք, մեր սալը դրեցինք, հետո արդյունքը կուտենք, կասենք։ Համովա, համով տեղնի, ոնց կարա համով չեղնի։ Այ, աղը չէի լծրել, ոչ ինչ, խարն եսպես էր, աղը կլուզվի հետա։ Լավ մասաժարը։ Ունենց է չոր սալա, հեծ խոնավություն չունի։ Սարաց է։ Հա։ Ես ամի կիշ մնա հետ։ Ես կտեղավորվի ստեղ, այստեղ եմ ուզում տեղադրել, այստեղ, ստեղ։ Սալը դրինք, մենում աթթում դնենք, ծմերը պրծավ են ինչ թթու։ Թթուն ես կիշ-կիշ մաս մաս կդնեմ, հետենք կուտենք, ինչ հայրը, ալը էդի կիս է։ Էդի թո մնա ժարիտիս, ես խոշորը։ Ես խոշորը մնա ժարիտիս ա։ Այդ շատ չի։ Այդ շատ ա, այդ մեկն է դնենք։ Չէ, շատ չի անա ջան, դե կարտոշկով ժարիտ մարիտին կենենք կուտենք։ Սենք մարազիլք են, կդրդենք, կուբիկ-կուբիկ սարսնենք, կծենք։ Ուղագի երեխեք ճան, ես ժամանագի էլ ես ծմրամ, սխտորները արդեն ոնց որ մչի ճրայնությունը չլինք, արդեն սուխոյ եանի, չոր, թորմշել են, երևի սրանց էլ տարիկային բանկա, մենց ծել են, թորմշել են։ Հապա ամեն ինչ իրա սեզոնին, իրա ժամանագին է գալիս կդմ։ Չէ, արդեն իմիջայլուս, ես սխտոր եմ ծաներ, ստեղ ծմերը կարում է։ Դուս այկ են, բայց ես նայց չկար։ Հա, ծլիկները տեսնիս։ Ես չմ տեսնիս։ Արդեն մեկ-մեկ դուս այկ է, ստեղ ծմեր է, բայց բույսը աշխատում է, բույսը։ Մի դուրս է բարում է։ Ես այդ էր դուս կգա։ Պերկ կգա։ Այս տետ եղը հարմոր չէ։ Հետո կտեղա պոխ է։ Ես էլ սենց, բերանը ծիկ պագելու ենք, որ ինք իրանով մարնատվի, այնի մարնասված սալ։ Սալ։ Սիմ է մարա։ Նա ճողջողլից։ Կծված, անուծված, շատ կծու կեղնի։ Չամանի հետ էլ կարմիր բիվար է։ Այն շերկծուվ է։ Հայաստանիս բերաս կարմիր բիվար է։ Կիլոյով, իմի ճայլոց ես արմավիրից եմ արնում Հոկտեմբերյանից, անայի սուպեր մարկետից, ընդիր որագով կարմիր բիվար է, կարակ գնակ Հայաստանցի 1800 դրամ մի կիլոն, բայց բերում են տները 3000 դրամ են ծախում, կիլոն որանգնել են չի։ Կիլոն բաժակով չէ։ Կիլոյով չէ, են բաժակովով բաժում են։ Առաջ բաժակով ծախում են, հրուստալից բաժակա։ Եմ շուկաները ծախում � Ես որ տնայիններ ենք արեմ, իր ճիշտատաննենք, բայց պարապում ենք, մաթեմ ենք։ Ելի կա։
Hai, ești mai de Lucia? Ești un tată pe gavuri, în clava. Castul genel șat, harmare, verci, pai, și și vor malero mi castul ca un enc. Pereții vor mura baie pe enc, arac pe enc. Păzi mura baie, ce e? Uagi, încă baraga tagă. Căpnuma. Căpnuma. Hastot pătilnești. Ուրիշ բանի ենք օգտագործում։ Դնենք սխմենտում գիշնի։ Գիշնի, գիշնի ենք էսը, պապքի գիշնի։ Այս ենց թարս դնենք, ու մի ծանր։ Չէ, չէ, թարս չենք դնենք, ծանր բանը չենք դնենք, ես կկապ եմ։ Մեր սալը պատրաստ է։ Աղջիկներս հյուրեր ունեինք, հիմա ես Աննան սեղան արագ-արագ հավաքում ենք, ամանները լվանանք, ամեն ինչ մաքրենք, նորից սեղանը բացենք։ Աղջիկներս, ուզում եմ ձեզ հրավիրել իմ Instagram-յան էջ, կարելի ասել այնտեղ ամեն օր փոքրիկ էսպես վլոգներ եմ տեղադրում, հա, 1 ռոպեանոց, ափսոս այնտեղ շատ կարճա, եւ ընդամենը 1 ռոպեա, պետք է այդ ամբողջ օրը ամփոփեմ 1 ռոպեի մեջ եւ տեղավորեմ ալիքում, հա, Instagram-ում։ Էնպես որ արդեն խառնում եմ ալիքը եւ Instagram-ը։ Էնպես որ սիրով սպասում եմ ձեզ նաեւ այնտեղ։ Եկեք, միացեք, անչափ շնորհակալ կլինեմ սիրելիներս։Սիրելիներս, մեր նվերներն են, արդեն գիտեք, ես առանց ձեզ նվերներ չեմ բացում, հիմա միասին եկեք տեսնենք Գելեն Հարսիկը մեզ համար ինչեր է բերել։ Այստեղ ինչպես տեսնում ենք մաշկի գելը և ոճար, հիմա միասին տեսնենք հոտ Անուշ է, թե ոչ։ Անուշ գալիս է հոտ, աղջիկներս, դուրս շատ եկավ, շնորհակալ եմ Գելեն ջան, շատ շատ։ Էս է ոճարն է, աղջիկներս, ինչպես տեսնում եք, շարունակում ենք, անցնում ենք առաջ։ Այնտեղ ինչպես տեսնում եք Արսենն է խաղանում եւ արդեն իր մայկան հանել է, որպեսի հագնի իր նոր վերևը, տեսեք ինչ սիրուն է, տեսեք երեխեք ինչ սիրուն է, Արսենն ինչ տեսակ հագուստ ուզում է հագնի, իրեն շատ է սազում եւ շատ է ուրախացել, ինչպես տեսնում եք կադրում, նույնիսկ բաչիկները ուղարկում Ելեն Հարսիկին, ինքն էլ է ցույց տալի մամայի հետ ինչեր է մաման նվեր ստացել։ Շարունակում ենք աղջիկներս, տեսնենք հաջորդում նվերն է, այստեղ ինչպես տեսնում եք Էլինայի համար է, ու տեսեք ինչ պուպուշ է երեխեք, ճնսետ աբատի հետ շատ գեղեցիկ կլինի։ Ես մայկան բլուզը որ տեսնում եմ, միանգամից պատկերացնում եմ տաբատը ինչ ձև կարելի է հագնել, որ ավելի գեղեցիկ լինի։ Էլինային ճնսետ աբատներ կպատվիրեմ, որպեսզի իր գեղեցիկ վերևների հետ սիրուն հագնի։ Իսկ այստեղ Էրիկիս նվերն է, ինչպես տեսնում եք, նույնպես շատ գեղեցիկ է եւ ճաշակով։ Անչափ շնորհակալ եմ Ելեն ջան այս սիրուն գեղեցիկ նվերների համար, իր սրտի զգացվածը։ Մադերն է ուտում, մադերը։ Մադերն է ուտում։ Էլինա։ Մամա։ Մամա ակու։ Էլինա։ Մամա։ Ակու։ Էլինա։ Հայ Էլինա։ Էլինա, ամբողջ օրը մատերն է ուտում, ամբողջ օրը։ Ու լավ կուշտ երեխեք ջան, սովաշիր։ Շուտ է ատամ հանելու։ Նանդեն է, նայք ես կոմ է բեմեմ չի թողում։ Էլինա, ուզում ես խոսաս։ Դու խոսը, խոսյա։ Խոսը ուլը։ Դու խոսո, Էլինա։ Մատերսո։ Արսեն, սիրուն Արսեն շորդ։ Ա։ Հա։ Բա ինչ ես կերե, շոկոլադ ես կերե։ Հա։ Դե գնա երեսդ լվա արի։ Ա։ Հա, դե վազի, վազի երեսդ լվա արի բոլես։ Հա։ Ֆույա, սա շոկոլադ է երեսդ։ Էլինա, դու ինչ ես գելեմ ամփոփեմ այսօրվա վլոգը։ Բարևեմ այն մարդկանց, ում չեմ հասրել, բարևեմ անցած վլոգներում, այսինքն անցած երկու վլոգում։ Առաջինը բարևում եմ Օպելիայից, պրիվետ արևս, ոնց ես։ Բարևում եմ Ալինայից, Միրզորյան, որ մոռացել է, այսինքն չեմ մոռացել երեխեք, մեկնաբանություններ բաժնում, շատ դժվար եմ գտնում անուն ազգանունները, եւ հերթով գրում եմ, այս արդեն երկրորդ այսպես լիսնա, որ գրել եմ։ Բարևում եմ Այդայից, Այդաներից, Ալինաներից, Օֆելիաներից, բարևում եմ Նարոներից, ինչպես եք,
ուրախ եմ, որ կաք, որ իմ կողքին եք։ Բարևում եմ Գոհարիկ Կնյազյանին, ողջույն արևս։ Բարևում եմ Սուսիկներին, Բելաներին, Նարիներին, բարևում եմ Ռիտաներիս, ասմաննա ջան, մի հող ու ջրից են մեզ մոռացել ես, Ռիտա ջան, չեմ մոռացել։ Բարևում եմ Բելաներիս ասեցի, Նարիների Ռիտային ասեցի, բարևում եմ Ադելինաներիս, իդեպ իմ ամենասիրած անունն Ադելինա, ես շատ եմ սիրում Ադելինա անունը, ուրախ եմ, որ իմ կողքին եք, անչափ շնորհակալ եմ, բարևում եմ Հասմիկներիս, ձեզ լիքը-լիքը պաչիկներ, և ամենավերջում բարևում եմ Մերիներիս, իսկ ու մոռացել եմ, մեկնաբանություն էի բաժնում, անպայման վերջում գրեք ձեր անունը, որպեսզի ես գրեմ, հետո վլոգի վերջում ձեզ բարևեմ, ձեզ լիքը-լիքը պաչիկներ եմ ուղարկում, ես ձեզ անչափ սիրում եմ, գնահատում եմ, և սրտան շնորհակալ եմ ձեր գեղեցիկ շնորհավորանքների համար, թող այս տարի լինի բոլորիս երազանքների տարին, խաղաղության տարի լինի ամենակարևորը, առողջության տարի լինի, սերտանք և սերստանանք, սրտանց շնորհավորում եմ բոլորիս ամանորը և Սուրբ Ծնունդը, կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում, հաջողություն ձեզ։